Ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Հունիսի 7-ին կայացան Ազգային ժողովի հերթական ընտրությունները, որի ժամանակ տեղի ունեցան իրավախախտումներ։ Նախ ժամը 20-ից հետո շարունակեցին ընտրատեղամասեր ժամանել զինվորականներ քվեարկելու համար։ Դա շարունակվեց մինչև երեկոյան ժամը 24-ը, որը մեծ խախտումներ է համարվում։ Բացի այդ, Նիկոլը, երբ հաշվարկվել էր ընդամենը ընտրողների 8%-ի 8%-ի բյուլետենները, նա հայտարարեց, որ ՔԱՊ-ն հաղթել է։ Այդ այն դեպքում, երբ Երևան քաղաքում նա ուղղակի ջախջախվեց։ Երևան քաղաքում ընտրողների 95%-ը համարձակորեն կարելի ասել դեմ է քվեարկել։ Ընդհանրապես Երևան քաղաքում ՔԱՊ-ականներին չեն սիրում։ Այնպես որ ես կարծում եմ, ՔԱՊ-ն ուղղակի ջախջախվեց հունիսի 7-ի ընտրությունների ժամանակ։ Ես Նիկոլին հաճախ առաջարկել եմ իշխանությունը հանձնել ինձ ու հանգիստ ապրել։ Այդ հանգիստ բառի համար շատ մեր հայրենակիցներ ինձ քննադատել են, պահանջելով, որ նրան պետք է դատել և պատժել և այլ և այլն։ Բայց եթե ես էլ ասել եմ, որ եթե դատենք, մենք ուրեմն շատ մարդկանց պետք է դատենք, ովքեր վերջին 35 տարվա ընթացքում իրավախախտումներ են կատարել, թալանել են երկիրը։ Գոնե եթե Նիկոլը իշխանությունը հանձնի ինձ, ես կարճ ժամկետում այնքան լավ բաներ կանեմ ժողովրդի համար, մեր հայրենիքի համար, որ ժողովուրդը կմոռանա Նիկոլի արած վատ գործերի մասին։ Այժմ կոնկրետ առաջարկում եմ Նիկոլին նորից իշխանությունը հանձնել ինձ, քանի որ ընտրությունների ժամանակ իրավախախտումներ են տեղի ունեցել, ընտրությունները համարել անվավեր, իշխանությունը հանձնել ինձ, հանձնարարել ինձ ժամանակավոր կառավարություն ստեղծել իմ գլխավորությամբ, որը կգործի մեկ տարի։ Մեկ տարվա ընթացքում ես շատ լավ գործեր կանեմ, շատ լավ բաներ կանեմ։ Մեկ տարի ժամանակ կլինի բոլոր ուժերին պատրաստվել նոր ընտրությունների։ Չնայած ես համոզված եմ, որ մեկ տարի հետո կհաղթի իմ կուսակցությունը, Արդարություն և Հայրենիք կուսակցությունը, քանի որ ես չեմ գողանալու, չեմ թալանելու, կաշառքս չեմ վերցնելու, մեծ փողեր եմ աշխատելու մեր երկրի համար։ Բացի այդ, բոլոր ուժերը ինձ կօգնեն։ Բոլոր ընդդիմադիր ուժերն էլ մոտավորապես հեռակա կարգով գիտեն, որ ես իսկապես անկեղծ հայրենասեր եմ։ Չնայած ոչ ոքի հետ էլ ծանոթ չեմ։ Այնպես որ ևս մեկ անգամ առաջարկում եմ, Նիկոլ, հանձնիր ինձ իշխանությունը, ընդունիր իմ առաջարկությունը։ Չի կարելի այդպիսի կյանքով ապրել, չի կարելի անդադ վախի մեջ ապրել։ Դու վախի մեջ ապրում ես, բավական չէ, քո ընտանիքն էլ է վախի մեջ ապրում։ Հետո ժողովրդին չի կարելի այդքան նսեմացնել։ Դու գիտես, որ ես անկեղծ հայրենասեր եմ, որ իսկապես աթոռի փողի կռիվ չեմ տալիս։ Եթե աթոռի փողի կռիվ տայի, վաղուց էի դու ինձ կալանավորել։ Դու համոզված ես, որ ես իսկապես անկեղծ հայրենասեր եմ։ Դե հանձնիր, պրծիր էլի։ Համ դու կպրծնես, համ մենք կպրծնենք քեզանից, համ էլ ժողովուրդը կպրծնի։ Նիկոլ, պահանջում եմ ուղղակի, հանձնիր, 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 հանձնիր։